Ես լսեցի Նիկոլ Փաշինյանի վերջերս Սյունիքում ունեցած ելույթը Արցախի վերաբերյալ, որտեղ նա ասում էր, որ Արցախը երբեք հայկական չի եղել, Արցախը մերը չի եղել, միշտ էլ պատկանել է Ադրբեջանին։ Այնտեղ ուղղակի ահավոր մտքեր էր արտահայտում, որոնք չեմ ուզում այստեղ վերարտադրել, բայց մտածում ես, թե ինչքան մարդ կարող է իր սեփական ժողովրդի առաջ իրեն նվաստացնի հանուն աթոռի։ Նայեք, 92 թվականից ես եղել եմ Լեռնային Ղարաբաղի բանակցությունների խմբում, կարճ ժամանակ անց ինքս եմ ղեկավարել այդ խումբը որպես արտաքին գործերի փոխնախարար, իսկ 98 թվականին, երբ նշանակվել եմ արտաքին գործերի նախարար, բնականաբար շարունակել եմ ղեկավարել այդ բանակցությունները։ Ներկա եմ եղել բոլոր հանդիպումներին, ներառյալ նախագահների մակարդակով հանդիպումներին, եւ կարող եմ ասել հետեւյալը։ Այդ ժամանակահատվածում, գիտեմ նաև, որ հետո էլ է շարունակվել, Ադրբեջանը երբեք հավակնություն չի ունեցել ինչ որ վերահսկողություն հաստատել Լեռնային Ղարաբաղի տարածքի նկատմամբ։ Նրանք ընդունել են, որ դա հայկական տարածք է։ Սա բազմիցս բանակցություններում Մինսկի խմբի համանախագահների ներկայությամբ ասվել է Ադրբեջանի ղեկավարների կողմից՝ նախկին, ներկա, հայր, որդի։ Նրանք ընդունել են, որ Լեռնային Ղարաբաղը եղել է հայկական, ներառյալ Շուշին։ Նրանք խնդիր են ունեցել միայն այդ փաստը դե յուրե արձանագրելու հարցում, որտեղ պնդել են, որ խնդիր կունենան իրենց սահմանադրության հետ։ Դրա ապացույցն է Key West-ում հայր Ալիևի ընդունումը, որ Ղարաբաղը տրվի Հայաստանի սուվերենության, դրա ապացույցն է, որ հետագայում այսօրվա Ադրբեջանի նախագահը, որդի Ալիևը, խոստովանում է, որ Մինսկի խմբի համանախագահները, միջազգային հանրությունը ճնշում են իր վրա, որպեսզի նա ճանաչի Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Այնպես որ Ադրբեջանը ինքը ընդունել է, որ այդ տարածքը եղել եւ մնում էր հայկական։ Փաշինյանը 2018 թվականին մեծ հնարավորություն էր իսկապես Լեռնային Ղարաբաղի հարցը լուծել խաղաղ ճանապարհով։ Ընդամենը եթե նա բանակցությունները շարունակեր իր սեղանի վրա եղած բանակցային փաստաթղթերի հիման վրա, թեկուզ եւ 2019 թվականին Մինսկի խմբի համանախագահների կողմից իրեն ներկայացված փաստաթղթի հիման վրա։ Դա մեծ հնարավորություն է տալիս, որ նա կարողանալ հարցը լուծել խաղաղ ճանապարհով, պահելով Լեռնային Ղարաբաղի փաստացի քաղաքական միավոր լինելու հանգամանքը, բայց նա այդ բոլորը մի կողմ գցեց։ Նա պատմական շանս ուներ, ունենալով բարձր լեգիտիմություն, ունենալով 90%-ից ավել աջակցություն Հայաստանում, Արցախում, Սփյուռքում, եւ ամենակարևորը, նա մասնակից չլինելով Արցախյան առաջի պատերազմին, նա չլինելով Արցախից, չկորցրած լինելով մոտ ընկերներ պատերազմի ընթացքում, չունենալով արյան եւ բարոյական, հոգեկան այդ կախվածությունը Լեռնային Ղարաբաղի շուրջ հարակից տարածքների ձեռքբերման հետ կապված, նա իսկապես ուներ պատմական շանս այդ բանակցային փաստաթղթերի հիման վրա, վերադարձնելով այդ տարածքները, պահպանել Լեռնային Ղարաբաղի փաստացի միջանկյալ կարգավիճակով անկախ քաղաքական միավոր լինելու հանգամանքը Լաչինի միջանցքով եւ իր 150 հազար հայ բնակչությամբ։ Հավատացեք, Նիկոլ Փաշինյանը միակ ղեկավարն էր իսկապես, որ ուներ այդ հնարավորությունը, բայց այդ բոլորը ինքը փոշիացրեց իր բոլոր նախկինների նկատմամբ ունեցած ատելությամբ։ Նա չկարողացավ ճիշտ կողմնորոշվել, սխալներ գործեց մեկը մյուսի հետևից, եւ մենք ունեցանք այն, ինչ ունենք։ Նա 5000 զոհերով, 10,000 վիրավորներով Արցախը հանձնեց ուղղակի Ադրբեջանին։ Եւ այսօր այն ելույթները, որ Փաշինյանը ունենում է, դրանով ոչ թե ինքը փորձում է համոզել իր աջակիցներին, այլ փորձում է համոզել ինքն իրեն, որովհետեւ այս կորուստը իր խղճի վրա շատ ծանր է նստել։ Նա գիտակցում է, թե ինչպիսի վնաս է պատճառել հայ ժողովրդին։ Նա գիտակցում է, թե ինչպիսի մեղք է գործել հայ ժողովրդի առաջ։ Եվ ինքը չգիտի ոնց մեղանչի, եւ փորձում է այդ ելույթներով նա արդարանալ։ Եվ իրոք այս ելույթները, որ շարունակելու են ամբողջ ամսվա ընթացքում մինչև ընտրությունների օրը, այդ բոլորի վառ ապացույցն են։